Ժողովուրդ ջան, այսօրվա խոսքը, որ ես պիտի կիսվեմ ձեզ հետ, այսպես եմ վերնագրել Աստծո կշեռքը եւ կշռաքարերը։ Իհարկե մենք ծանոթ ենք կշեռք գործիքի հետ, կշռաքը նաեւ կշռաքարերի հետ, տարիքավոր մարդիկ ավելի լավ են հիշում ժամանակի կշեռքը ինչ տեսք ուներ, հիմա էլեկտրոնային կշեռքներ են սենց ասած ստեղծել, որ դրա տեսքը մեկ ուրիշ ձև է, բայց առաջներում էսպես էր։ Եվ դա եղել է շատ ժամանակ պահպանվել է, ուղղակի այս վերջի ժամանակներում գիտությունը զարգացավ, փոխվեց։ Առաջներում նժարավոր, սենց թաթիկավոր կամ այդպես էինք ասում, կշեռքեր երկու կողմից, գիտեք, որևէ իր կշռելու համար նրա իրական քաշը, արժեքը քաշի հասկանալու, իմանալու համար մի կողմի վրա դրվում էր կշռաքարերը, մյուս կողմի վրա դրվում էր այդ առարկան։ Եվ երբ որ այդ նժարները հավասարվում էին առարկայի եւ մյուս կողմի կշռաքարերը ցույց էին տալիս այդ առարկայի իրի բանը, կշիռը, այդպես էր, չէ՞։ Եվ կային տարբեր կշռաքարեր, 1 կիլոնոց, 2 կիլոնոց, կես կիլոնոց եւ այլ, անգամ գրամներ կային, այս թե ինչ կշիռ է օգտագործում, միլիգրամներ կշեռք է օգտագործում, այդպես էր։ Եվ հետաքրքիր է, որ մի բան առաջի հայացքից թվում է, թե կշեռք բանը, կշեռք կամ կշռել բառակապակցությունը օգտագործվելու է մենակ կշիռը որոշելու համար որևէ առարկա, ֆիզիկական կշիռ է, այսպես, բայց իրականության մեջ մենք տեսնում ենք այսօր էլ կյանքում բազմաթիվ տեղեր, որտեղ որևէ երևույթ կամ գործողություն սիմվոլիկ ձևով ներկայացնելու համար, սիմվոլով, կշեռքով է ներկայացնում։ Օրինակ, դատական, ասենք, կառույցներում դուք տեսած կլինեք, որ հենց դատական կառույցների սիմվոլը, որ ներկայացված է, խորհրդանշը, կշեռք է վրան։ Կամ այնտեղ կինա, որը ձեռքին այդպես հենց նժարավոր կշեռք ունի կանգնած, չէ, եւ դեռ բացատրություն ունի։ Այսինքն կշռվում է ոչ թե միայն ֆիզիկական առարկան, որպեսզի նրա կշիռը իմացվի, այլ նաև կշեռքը ներկայացնում է նաև, ասենք, դատեր անելու, իրավունք ու արդարություն պարզելու, վեճեր պարզաբանելու, այսինքն կշռելու, քննելու, ասենց ասած բացահայտելու իրականությունը, ճիշտն ու սխալը, մեղավորն ու անմեղը եւ վերաբերմունք ցույց տալու։ Եվ պատահական չէ, օրինակ սահմանադրական դատարանի սիմվոլն է այդպիսին, տարբեր տեսակ դատական համակարգի դատարանների սիմվոլներն են դրա այդ կշեռք սիմվոլը մտնում է։ Եվ ես եթե ընտրել եմ այս վերնագիրը Աստծո կշեռքը եւ կշռաքարերը, հենց սա նկատի ունենալով եմ սա ընտրել, որ ես ուզում եմ խոսեմ, այո, Աստծո ունեցած կշեռքի մասին, որով Աստված կշռում է, բայց հետաքրքիր է, կշռում է մարդկանց հոգիները, կշռում է մարդկանց գործերը, դրա մասին ես կկարդամ։ Եվ որն է այդ կշեռքը եւ որն են կշռաքարերը։ Եվ մինչև այդ կուզեմ կարդամ Առակաց գրքից 16-րդ գլուխ 11-րդ խոսքը, որ ասում է. իրավացի կշռորդն եւ կշիռը Տիրոջն է, նրա գործն են մաղախի բոլոր կշռաքարերը։ Տեսեք, խոսում է նրա մասին, որ Տերը կշռող է, իրավացի, արդարացի, ճիշտ կշռողը եւ ճիշտ կշեռքը Տիրոջն է։ Տերը ունի կշեռք, որը իրավացի է, արդարացի, ճիշտ կշռում է եւ ինքնա ճիշտ կշեռք անողը։ Եվ նորից եմ ասում, այս չի, որ այս սարը կշռի, այն ձորը, այն անտառը կամ ես չգիտեմ ինչ, թեպետ տեղքա այդպես էլ է Տերը ասում, ասում է Տերը կշռեց երկրի 1/3 հողը, չէ, այդպիսի բան էլ ասում, բայց այդտեղ ներկայացնում է իրավունք ու արդարության հարցը եւ հետաքրքիր նաեւ բան է ասում, մաղախի բոլոր կշռաքարերն էլ Տիրոջն է, Տիրոջ ստեղծածն է, այդպես ասում է նրա գործն են մաղախի բոլոր կշռաքարերը։ Մաղախը դա ոնց որ մի պարկ, մի քսակ, մեկ ուրիշ տեղ քսակ է հենց այդպես ասում, որտեղ կշռաքարեր են, էլի լցրած, տարբեր կշռի կշռաքարեր։ Սա խորհրդով է ասում, սիմվոլիկ է ասում, այնպես չի, որ այսօրվա որ հենց դες կշռաքարեր կան, այնտեղ դրված դնում կշռով, բայց ինչ ենք հասկանում, որ այո, Աստված ինքը ունի կշեռք,
կշռելու գործ է իրականացնում եւ նրա կշեռքը ճշմարիտ է եւ նա կշռելը իր ճշմարիտ է եւ իրավացի է եւ ունի համապատասխան կշռաքարեր, այսինքն համապատասխան միջոցներ ունի, որ կարող է ցանկացած երևույթ դրանով բացահայտվի, դրա իրական պատկերը, վիճակը բացահայտվի, գործ կլինի, միտք կլինի, ծրագիր կլինի, երևույթ կլինի, ինչ որ օրինակ կլինի, դիպված կլինի մարդու կյանքում, ընդհանրապես եւ ընդհանրապես ցանկացած հարց Աստված ունի միջոց, որ կշեռքի վրա ոնց որ դնելով այդ միջոցը, կշեռքի մի նժարի վրա դնելով, մյուս նժարի վրա դնելով այդ երևույթը կշռում է։ Եվ ըստ դրա էլ երևում է թեթև է դա, թե ծանր է դա, կամ հավասար է, այսպես ասեմ դա։ Այսինքն արդարացի է, իրավացի է, թե մեղադրելի է, կարելի է ինչ-որտեղ այսպես ասել։ Եվ բնականաբար մենք պետք է մտածենք, ինչով է Աստված կշռում։ Նայեք, որ կշեռք է անում, օրինակ ես կուզեմ հիշեցնեմ երկու հատված, նույն առակած թղթից ասում է մարդու 16-ի արդեն բանում 16-ի 2-ում ասում, այս նույն առակած գրքի 16-ում մարդից բոլոր ճանապարհները մաքուր են իր աչքի առաջին, բայց Տերն է հոգիները կշռողը։ Ուրեմն հոգիները կշռողը Տերն է, այսինքն Տերը կանա բանանի, մարդը կարա ուրիշ բան մտածի իր մասին, իր ճանապարհների մասին, իր գործերի մասին, իր շարժառիթների մասին, կարա մտածի լավ է, նորմալ է, ճիշտ է, բայց կարա մարդը ինքը խաֆի, այսինքն մարդը կշռի իրեն, կարելի ասել, իր կշեռքով, ըստ իր լավ է ամեն ինչ։ Նորմալ է, արդար է, ճիշտ է, մաքուր է, բարի է, օրինակ մտածի, բայց ասում է իրական կշռողը, մարդու հոգի կշռողը ով է Աստված է։ Մեկ ուրիշ տեղ գործերի մասին է խոսում, Առաջի Թագավորաց 2:3-ում ասում է այլևս հպարտությունով մի պարծեցեք եւ ձեր բերանից մեծաբանություն դուրս չգա, որովհետեւ Տերը գիտությունների Աստվածն է եւ նա կշռում է գործերը։ Ոնց որ մարդուն բան է անում, էլի, խրատում է Աստված, որ հպարտություն մարդը չանի, պարծանք չունենա հպարտությունով, մեծ բաներ չխոսա, մեծ բաներ իրան չվերագրի, իրեն եսի ինչ չտեսնի, ինչու համար, որտեվ ասում է Տերը կշռում է գործերը, այսինքն մարդը կարա ինքն իր կյանքի հետ կապված իր կշեռքներով սխալվի, իր չափանիշները դնի ու սխալվի, իր մասին սխալ կարծիք ունենա, դրա համար մեծ խոսա, մեծ հպարտ բաներով պարծենա, բայց Աստված կշռի եւ նա թեթև գտնվի, այսինքն իրականության մեջ արժան չլինի այդ գովասանքի կամ եսին փառքին եւ այլն։ Այսպես է։ Իհարկե մենք գիտենք կշռաքարերը դրանք կարելի ասել չափանիշներն են, դրանք են որոնցով ոնց որ ասած համեմատության մեջ է դրվում որևէ մի բան։ Եվ Աստված ունի այն չափանիշները, որոնք ճշմարիտ չափանիշներ են, արդար չափանիշներ են, իրավացի եւ դա կարող է դնել եւ համեմատել մարդուն այդ չափանիշի հետ։ Եթե մարդը բռնեց այդ չափանիշին, այդ չափանիշի մեջ գտնվեց, այդ խոսքի հետ համեմատ եղավ, ուրեմն կարծես թե կշռվեց եւ ճիշտ գտնվեց, բայց եթե ոչ, մեղադրելի գտնվեց, այդպես է։ Եվ բնական է Աստծո, ասես կարելի ասել, կշեռքը դա Աստվածաշունչն է, իսկ ամփոփված ավետարանն է։ Ինչով է Աստված մարդու հոգիները կշռում, մարդկանց հոգիները կշռում։ Ինչով է Աստված մարդկանց գործերը քննում եւ բացահայտում, դա իրոք իր արդարացի է, բարի է, ճիշտ է, սուրբ է, մաքուր գործեր են, շարժառիթները, մտքերը, խորհուրդները, ինչով։ Իր խոսքով։ Կարելի ասել խոսքը կշռաքարերն են, ժողովուրդ ջան։ Իր խոսքը իր կշեռքը ավետարանն է, իսկ տարբեր իր պատգամները, ճշմարտությունները, խոսքերը դրանք կշռաքարերն են։ Ոնց է մարդը կշռվում, բնական է Աստծո կշեռքով եւ Աստված իհարկե նա պիտի ճիշտ կշռկանող Աստված դնում է կարելի ասես պատկերավոր, սիմվոլիկ ասեմ, մարդու գործը դնում է մի կշեռքին, մյուսին էլ դնում է իր այդ գործ հետ կապված խոսքը։ Եթե խոսքը գործին համապատասխանեց, ուրեմն ոնց որ ասած նորմալ է, ճիշտ է, բարի, արդար է։ Եթե ոչ։ Եթե մարդը գտնվեց Աստծո խոսքի մեջ, ուրեմն
ոնց որ կշռվեց եւ ճիշտ գտնվեց։ Եթե այդ խոսքի մեջ չգտնվեց, այսինքն այդ կշռակարին հավասար չկանգնեց, թեթև գտնվեց, մեղադրելի է, այդպես է։ Եվ բնական է, ինչու է հենց Աստվածաշունչը կամ ավետարանը, որ ամփոփված Աստվածաշունչն է, ավետարանը հանդիսանում Աստծո կշեռքը, այս պարզ պատճառով, որ ավետարանը Աստծո այն խոսքն է, որի մեջ բացահայտվում է մարդու հետ կապված ամեն ինչ։ Նախ ավետարանի խոսքը ճշմարիտ խոսք է։ Հովհաննես 17:17 հիշեք, Հիսուս ասեց. «Քո խոսքը, Աստծո խոսքը, երբ որ խոսում էր Աստծո հետ, Հոր հետ, ասեց. Հայր, քո խոսքը ինչ է, ճշմարտություն է»։ Այսինքն, եթե մի բան ճշմարտություն է, դա դառնում է էտալոնը, դա դառնում է չափանիշ։ Դա պիտի դնես եւ մնացած ամեն ինչը դրա հետ պիտի համեմատես։ Օրիգինալը դա է։ Դրանով է երևում, էսի ճիշտ է, այնի ճիշտ է, թե այն սխալ է։ Քանի որ ճշմարտությունը կա, դրա հետ համեմատելով բացահայտում է սուտն էլ, կեղծիքն էլ եւ ճշմարտությունը, այսինքն դրանով կարաս կշռես։ Եվ Աստծո խոսքը կատարյալ ճշմարտություն է։ Տիեզերքում չկա այլ տեսակ խոսք, որ այդպիսի ճշմարտություն լինի։ Մարդու խոսքը թերի է, անկատար է, պակասավոր է, մարդու իմաստությունը քիչ է, տկար է։ Բայց Աստված, որ խոսում է եւ Աստված, որ իր գիրքը գրել է տվել, նա կատարյալ գիրք է գրել, սրա մասին շատ ենք խոսել։ Այնտեղ ամփոփված է ամեն երևույթ, քննված է ամեն դիպված, կյանքի ամեն զգացողություն, մարդու ամեն ապրումներ, մարդուն հանդիպող ամեն երևույթ, ոչ թե միայն նկարագրված է, այլ նաեւ վեր է հանված, բացահայտված է իրականությունը, ճշմարտությունը, արդարությունն ու իրավունքը, սխալն ու մեղքը, ամեն ինչ։ Քանի որ Աստված ինքը յուրահատուկ անձ է, անձերի միասնություն է, այսպես ասենք, յուրահատուկ գոյ է, նա ամենա է, ամենակարող է, ամենագետ է, ամեն իմաստություն ունեցողն է, ամեն գիտության տեր է, նոր կարդացինք, ասեց խելոք քեզ պահի, ով մարդ, Աստված է գիտությունների տերը, բոլոր եւ ինքն է հոգիներ ինչ անող է, կշռող է, հենց այսինքն քանի որ Աստված այսպիսի կարողություն ունի, բնական է Աստված այդ կարողությունով էլ խոսել է, այդ կարողությունով էլ գիրք է կազմել տվել։ Եվ Աստված նպատակ է դրել, որ այդ գիրքը լինի կատարյալ, ամեն ինչ ընդգրկող շոշափող։ Եվ շատ ուրիշ տեղեր կա, Սաղմոսներում ասում է, քո խոսքը կատարյալ մաքուր է, իստակ է, մաքուր։ Այսինքն այդտեղ ավելորդություն, անպետքություն, վատ բան չկա, հետաբար դու կարող ես, եթե մի բան ասենց ասած հասկանաս որքանով է լավ ու վատ, ճիշտ ու մաքուր, դու կարող ես մաքուր խոսքի հետ համեմատես։ Եթե խոսքին բռնեց, ուրեմն մաքուր է, խոսքին չբռնեց, դա թեթև գտնվեց եւ անմաքուր է, մաքուր չի։ Կամ հետաքրքիր է, օրինակ Եբրայեցիս թուղթը ասում, հիշում եք, շատ են կարդացել 4-րդ գլուխ 12-13-րդ հատվածը, որ Աստծո խոսքի մասին ներկայացում է այսպես, որ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր է, ամեն երկսայրի սուրի պես, եւ այդ կենթանի լինելը ցույց է տալիս, որ նա արդիական է, պահանջվող է, կյանքի պահանջներ են այնտեղ ներկայացված, կյանքից կտրված չի Աստծո խոսքերը, մարդը ապրում է, կյանքը ապրում, Աստված խոսել է, այդ խոսքի մեջ դրել է կյանքի նոր ասեցինք, մարդու կյանքի հետ կապված ամեն հարց, այնտեղ շոշափվում է, ճիշտ ու սխալ, արդարն ու մաքուր, ամեն ինչ։ Եվ որ ժամանակն էլ վերցնես, բոլոր ժամանակների համար Աստծո խոսքը արդիական է, կենթանի է, մեռած խոսք չէ, էլի որ ասել է հիմա էլ պետք չի, ասել է եւ հիմա կիրառական չի, անհրաժեշտություն չկա, պահանջար չկա, չէ, բոլոր ժամանակների համար է Աստծո խոսքը, կենթանի խոսք, ապրող խոսք, պահանջար ունեցող խոսք։ Բացի դրանից ասում է զորավոր է, երկսայրի սուրից ավելի զորավոր, որ կտրում է, հասնում է, ասում է հոդերի, ծուծերի բաժանման սահմանը, այսպես եւ ամեն բան բաց է նրա առաջին։ Այսինքն գիտեք ինչ նշանակում, սա նշանակում է սա մի խոսք է, որով քննվում է ամեն ինչ, ամեն ծածուկը, անհայտը, թաքնվածը, Աստծո խոսքը ասենց բացում, Աստված իր խոսքով բացում, քեզ պարզ հայտնի է դարձնում։ Եթե խոսքը չլինի, քեզանից ծածկված է, անհայտ է, մի հատ անդունդի մեջ թաքնված մի բան կոպիտ ասած, բայց Աստված իր խոսքով բացում քո համար պարզ է դարձնում։ Երկսայրի սուրը, որ սուրը կտրում է, եւ այն ծածկված ասած բացում դնում է քո առջև, այնպես է նաեւ Աստծո խոսքը։ Եթե
այսպիսին է Տիրոջ խոսքը, բնականաբար նա այո, կարա դառնա հենց այն էտալոնը, չափանիշը, որով կկշռվեն մարդկանց մտքերը, խորհուրդները, գործերը, շարժառիթները, ամեն ինչ։ Այդպես է։ Եվ ինչպես տեսանք, Սուրբ Գիրքը, բանը, ասենք, նոր կարդացինք, որ Առակաց 16-ում 11-րդ խոսքը, որ ասեց, ինքը Աստված է իրավացի կշռողը։ Նա ունի ճիշտ կշռաքարեր, ունի ճիշտ կշեռք, ճիշտ կշռաքարեր, եւ այդ կշռաքարերը դնում է, եւ այդ կշեռքով կշռում է։ Եվ Աստծո դատավորը, Աստծո կողմից որոշված դատավորը ով է, մենք լավ գիտենք։ Տեր Հիսուս Քրիստոսն է։ Աստծո եռամիասնության մեկ անձը ընտրված է Աստծո եռամիասնության կողմից, լիազորված է Աստծո եռամիասնության կողմից, որ նա լինի հավիտենական թագավոր եւ նա լինի նաեւ դատավոր։ Մեռելներին եւ կենդանիներին դատող։ Իհարկե մեկը կարող ասի ոնց մեռելներին, մենք գիտենք կա մեռելների ինչ հարություն։ Քրիստոսն է։ Եվ դա լինելու է ավետարանով։ Այդ կշեռքը, որ կշռվելու են մարդիկ, ավետանի խոսքով են կշռվելու։ Գրված է, գրքեր բացվեցին, օրինակ դատաստանի օրը։ Եվ բոլորը դատվեցին այդ գրքերում գրվածի համեմատ, այսինքն իրանց գրված բանը, ուշադրություն դարձեք, իրանց գործերի մեղադրելի լինելը, մեղավոր լինելը նրանց, իրանց որ գործել էին, ապացուցվեց կշռվելով, ինչով, համեմատության մեջ դրվելով ավետարանի պահանջներին։ Ավետարանը ասում է հավատա, իրանք չեն հավատացել։ Ավետարանը ասում է մի գողացին, նրանք գողացել են։ Ավետարանը Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունի, նրանք կռապաշտություն են այլ ուրիշ Տեր են ունեցել, ուրիշ Փրկիչ են ունեցել, կոպիտ ասած, ուրիշ աստվածներ են պաշտել եւ այլը։ Եվ սրանցով իրանք պիտի դատվեն։ Այսինքն կշռվեն, կշռաքայրը կդրվի, կապացուցվի նրանց թեթև լինելը եւ կդատվեն։ Իսկ նրանք ովքեր որ համապատասխան կգտնվեն, նրանք արդարանան, այդպես է։ Եվ օրինակ հիշեցնեմ ձեզ համար Հովանու 12-րդ գլուխ 48-ից 50 խոսքերը, որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց, ասում է. ինձ անարգողը իմ խոսքերը եւ իմ խոսքերը չընդունողը ունի իրեն դատողին։ Տեսեք ինչն է դատելու մարդուն։ Այն խոսքը, որ ես խոսեցի, նա կդատե նրան հետին օրումը, որովհետև ես իմ անձիցը չխոսեցի, բայց ինձ ուղարկող Հայրը նա պատվեր տվավ ինձ, թե ինչ պիտի ասեմ եւ ինչ պիտի խոսեմ։ Եվ գիտե, որ նրա պատվիրանքը հավիտենական կյանք է։ Ուրեմն ինչ որ ես խոսում եմ, ինչպես Հայրը ասեց ինձ, այնպես եմ խոսում։ Տեսեք, Տերը ներկայացրեց իր խոսքերը, ահավոր խոսքերն են։ Եվ ասեց, այդ խոսքերն են հետին օրումը դատելու մարդուն։ Այսինքն դրանք հենց այն կշռաքարերն են, որոնցով մարդկանց հոգիները, մարդկանց գործերը կշռվել են։ Խոսքը դրվելու է, համեմատվելու է։ Հոգևոր խոսքը, ավետանի խոսքը։ Կաս այդ խոսքի մեջ, լավ է։ Չկաս, դատապարտել ես։ Տերը ասեց, վերջի հետին օրում այդ խոսքերը կդատեն ձեզ։ Մեկ ուրիշ տեղ Հռոմեացիս առաջի գլուխ, երկրորդ գլխում Պողոս առաքյալը 2:16-ում խոսեց, որ հիշեցնեմ ուղակի բառացի, որ ասեց Պողոս ասեց եւ Աստված պիտի դատի, չէ, մարդկանց իմ քարոզած ավետարանովը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այսինքն ավետանը դատաստանագիրքն է կամ ուրիշ խոսքով ասած կշեռքն է իր կշռաքարերով, ճիշտ կշեռքն է իր կշռաքարերով, իսկ դատողն էլ կշեռք օգտագործողը, կիրառողը, կշռողը Աստված է, բայց Աստված Աստծո որ անձը Քրիստոս է։ Այդպես է Պողոսը ասում։ Այսպիսով տեսնում ենք, այո, Աստված ստեղծել է կշեռք, կշռաքարեր եւ Աստված ինքը կշռողն է։ Բայց իրականության մեջ նաև էս էլ կա, ուշադրություն դարձրեք ժողովուրդ ջան։ Աստված այդ կշեռքը չի օգտագործելու մենակ վերջի ժամանակների դատաստանի համար։ Այդպես չի։ Աստված այդ կշեռքը օգտագործում է նաև մարդու առօրյա կյանքում էլ։ Երբ որ մարդուն խրատում է, երբ որ մարդուն հանդիմանում է, երբ որ մարդուն անգամ պատժում է, կշռելով է դա անում, այսինքն նորից համեմատելով իր աստվածաշնչյան ավետարանի ճշմարտությունների հետ, պատվիրանա եւ այլ, հավատքի պատվիրանա, թե հնազանդ խոսք կատարելու պատվիրան, Աստված ըստ դրա էլ խրատում հանդիմանում է կամ էլ կարող է անգամ պատժի էլ։ Ես կարամ հիշեցնեմ ձեզ օրինակ, հիշում եք հենց բառացի հենց այդ ձևով, որ Տերը խոսեց մեկի հետ, Դանիելի մարգարեության 5-րդ գլուխ 24-ից 27 խոսքերը, ընդհանուր 5-րդ գլխում խոսում է նրա մասին, որ
Բաղդասար թագավորը ինքը Նաբուգոդոնոսոր թագավորի որդին էր, մեծ աշխարհակալ թագավորության թագավոր էր Նաբուգոդոնոսից հետո։ Ասում եմ Բաղդասար թագավորը խնջույք սարքեց իր մեծամեծերի ասենք հետ հացկերույթ տարավ հազարների համար, այդպես է գրված։ Ասում եմ կանչ ուղարկեց, որ բերեն այն ոսկե անոթները, որ Երուսաղեմից ժամանակին Բաբելոնը գրավել էր, Բաբելոնի թագավորությունը, այսինքն Նաբուգոդոնոսորը գրավել էր եւ Երուսաղեմից տաճարի այդ ոսկե անոթները բերեցին, ասում եմ դրանցով գինի լցրեցին, խմեցին Աստծո անոթներով եւ մեծարեցին, փառաբանեցին, գովեցին իրենց կուրքերը, իրենց սուտ աստվածներին, իրենց սուտ, ասենց ասած, արձաններին, որոնք ոչ խոսել գիտեն, ոչ լսել գիտեն, ոչ եւ այլն, բայց այս չարությունը արեցին։ Եվ ասում է այդ ժամանակ ինչ եղավ, ասում է մի ձերքի թաթ հայտնվեց եւ ասում է Բաղդասար թագավորը տեսավ դա։ Այդ ձերքի թաթը ասում է պատի վրա սկսեց գրել, բան գրել, ասում է Բաղդասարը վախեցավ, գույնը գցեց, կանչեց բոլոր իր հմայողներին, կախարդներին, իմաստուններին, գիտուններին, ասեցին բացատրեք ինչա գրած էսի, ոչ մեկ չկարողացան։ Եվ երբ որ թագուհուն կանչեցին, թագուհին խորհուրդ տվեց։ Ինքը անմտի մեկն էր, որովհետև շատ բան տեսել լսել էր, բայց տենց էլ միտքը չէր պայ, բայց թագուհին հիշում էր։ Ասեց քո բանը ոնց որ ասած հոր օրոք մեկը կար, որի մեջ ոնց որ հայտնության աստվածների հոգի կա, այդպես էր ոնց որ ասած։ Եվ նա կարող է բաները բացատրել եւ կանչեցին Դանիելին։ Եվ հիշում եք Դանիելը անգամ մի խոսքով Դանիելը բացատրեց եւ այսպես է գրված, ինչա գրված այդ մասի հետ կապված 24-ից 27 Դանիելի 5-րդ գլուխ, ասում է այն ժամանակ այն ձեռքի թաթ ուղարկվեցավ նրա առաջիցը եւ այս գրվածքը նկարվեցավ եւ այս այն նկարված գրվածքը մանե թեկեղ ու փարսին։ Այս է խոսքի մեկնությունը, հիմա Դանիելը մեկնում է դա, թե ինչ է մանե, ուրեմն Աստված համարել է քո թագավորությունը, այսինքն հաշիվա պահանջել, հաշվել է, թե դու ես ոնց ես բան անում թագավորում եւ նրան վերջացրել, այսինքն հաստատել է, որ վերջ, չարժե որ դու շարունակես թագավորել։ Թեկեղ կշռվեցար կշերքով, տեսնում եք, եւ պակաս գտնվեցավ։ Բնական է այդ կշերքը, որ կշռվեցավ, ինչի ամեմատ Աստծո խոսքով երևաց, որ ինքը պակաս թագավոր է, ճիշտ չի, խրատ առնող չի, չար թագավոր է, բայց Նաբուգոդոնոսորը այդպեսին չէր, նա խրատ էր առնում շատ տեղերում, տենում ես, թեկուզ չարություն անում էր, բայց դու բաներ ան։ Եվ ասում է Փարես բաժանվեցավ քո թագավորությունը եւ տրվեցավ Մարաց եւ Պարսից։ Եվ գրված է այն ժամանակ Բաղդասարը հրամայեց, որ Դանիելին ասենք թագավորական մեծ իշխանական պատիվ տան եւ ասում է նույն գիշեր Խաղդեացիները Խաղդեացիների Բաղդասար թագավորը սպանվեցա եւ բանը թագավորությունը անցավ Մարաց Պարսից թագավորին Դարեհին, որը 62 տարեկան էր եւ սկսեց թագավորել։ Ամենայն դեպս տեսնում եք, այո, Աստված հենց տենց էլ ասում է կշռվեցիր եւ թեթև գտնվեցիր։ Ուրեմն բնական է, մենք պիտի մտածենք, եթե Աստված կշռող է, ճիշտ կշիրանող եւ Աստված բաց չի թողնում, բոլորն էլ կշռվելու են Աստծո կշերքով, էտի լավ իմացեք, ժողովուրդ ջան։ Հավատացյալ լինի, թե անհավատ լինի, բոլորն էլ կշռվելու են։ Բոլորն էլ ավետարանի ճշմարտության հետ համեմատության մեջ են դրվելու, որքանով ես դու դրա մեջ պահել ես, հնազանդվել ես, հավատացել ես, ընդունել ես։ Բնական է մենք պետք է վախենանք արդեն։ Իրոք, վախենանք, որ հանկարծ թեթև չգտնվենք։ Հանկարծ պակաս չգտնվենք։ Այս առօրյային, որ արդեն Տերը հանդիմանում է մեզ, կամ ուրիշներն են հանդիմանում, բայց Աստծո կշերքով են հանդիմանում, էլի ոչ թե իրանց կշերքով։ Այսինքն չեն ասում, էլի օրինակի համար դու մեղանչեցիր, որովհետև ծամոն ես ծամում։ Էսի Աստծո կշերք չի, ժողովուրդ ջան, էսի Աստծո կշռակար չի։ Աստծո կշռակարերը այդպեսին չեն, չկա այնտեղ գրած որ ծամոն ծամենը մեղք է, օրինակ։ Բայց եթե ճիշտ հանդիմանություն են անում, օրինակ դու օրինակի համար չարություն արեցիր, ես արեցի ու ցույց տամ, ու Սուրբ Գիրքն էլ ասում է, այո, դա չարություն է, այսինքն նրանք Աստծո կշռակար են դնում քեզ կշռելու համար, դու պետք է ուրախ լինես։ Տեղ կա Սուրբ Գիրքում Պողոս առաքյալը, երբ որ խոսում է ոմանց մասին, որ չարություն էին անում, անգամ հարվածներ ստացան։ Առաջի Կորինթացից 11-րդ գլուխը կարդացեք, դրա երկրորդ մասը խոսում է նրա մասին, որ
տիրունական ընթրիք էին անում, բայց չարություններ էին անում, մեղանչում էին, հարբում էին, անարգում էին, հարուստներ, աղքատներ, ջոկողություն էին դնում, բայց ինչ է ասում, Տերը ասում է դրա համար վրեժ խնդիր է, որովհետև դուք չեք որոշում Տիրոջ մարմինը եւ ասում ավելի լավ է հիմա դատվեք, այսինքն անգամ գան Աստված կշռի ձեզ, եթե թեթևել գտնվեք, հիմա պատի ստանաք, բայց ապաշխարեք, էլի։ Այսինքն ավելի լավ է հիմա կշռվեք Աստծո կշեռքով ու զգաք, որ թեթևեք, պակասավորեք, սխալեք, ուղղվեք, թեկուզ հարվածով ուղղվեք, քան թե ասում է աշխարհի հետ ինչ անեք, դատապարտվեք։ Դրա համար մենք պետք է իրոք վախենանք, մենք պետք է մտածենք, Տեր Աստված մեզ ողորմություն արա։ Մեզ ողորմություն արա, որովհետև դու կշռելու ես մեզ վերջը։ Այսօր կշռի մեզ, այսօր մեզ հայտնի, այսօր մեզ օգնի, որպեսզի քո խոսքի հետ համատվելով մենք մեր իրական կշիռը տեսնենք, վիճակը տեսնենք եւ ուղղվենք, բժշկվենք, մինչեւ որ կհասնի դատաստանի օրը ուղղված լինենք։ Եվ հետաքրքիր Աստված իր կշեռքը չի օգտագործում մենակ ինքը ու վերջ։ Մեզ էլ է տվել որ օգտագործենք, բայց իր օգնությամբ, իր աջակցությամբ, իր հոգով, ասես կարելի ասել։ Ինչպես, երբ որ մենք չէ մեր առօրյա կյանքում մի բան մտածում ենք, ճիշտ է թե սխալ է, արդար է թե անիրավ է, մեղավոր է թե անմեղ է, ասենց քննություն ենք կատարում, իրականությունն ենք ուզում վերլուծենք, բարձրացնենք, հասկանանք, մենք ուրիշ բանով չենք կարա, այդ կշեռքը մենակ Աստծո կշեռքն է տեղ աշխատում, որ ճիշտ մեզ ինֆորմացիա տա։ Թե դա վերաբերում է մեզ, թե դա վերաբերում է դիմացինին, թե դա վերաբերում է եսիմ ինչին։ Ամեն ինչի հետ կապված այդ Տիրոջ կշեռք պիտի օգտագործենք։ Եվ այդ սխալ կշեռքներ օգտագործողներին Տերը ասում է զզվելի է Տիրոջ համար տարբեր տեսակ սխալ կշռաքարեր օգտագործողներ։ Առակած գիրք կարդացեք, կտեսնեք լիքը տեղեր կա պատվիրում է, ճիշտ կշռաքար ունեցի, բայց լավ իմաց, դա մենակ ապրանք կշռելու համար չի ասում։ Դի դատերի, դատաստանների, վեճերի, զրույցների, որևէ բան քննելու, բացահայտելու համար է ասում, որ ճիշտ մոտեցում ցուցաբերի։ Դու կարես քո մարդկային կշռաքարերը դնես կշռես, սրան ճիշտ անես, նրան սխալ, բայց Աստված զզվում է այդ կշռաքարերից, որ դրանք արդարության չափանիշներ չեն, որ դրա հետ համատելով կարաս ասես ճիշտ ու սխալը որն է։ Այսպես է։ Եվ անգամ մարդիկ կարան իրար հետ համեմատվելով էլ մի բան իբր թե հասկանան, իրանք լավ ու վատ ջոկեն։ Ես սրանից լավ եմ, որովհետև ինքը սենց է, ես սենց եմ։ Դա տենց չի, մենք պետք է համատենք Քրիստոսի խոսքի հետ, Քրիստոսի ավետանի հետ։ Եվ Պողոս առաքյալը մի հատվածում հենց այդպես ասում է 2 Կորինթացիս 10-12 գլխից, որ կարդում ենք, ես սա կարդամ եւ մի բան էլ մի համար էլ ու կվերջացնեմ 2 Կորինթացիս 12-ում տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը 10-12-ում կներեք ասում է որովհետև չենք համարձակում մեր անձը կշռել եւ բաղդատել ոմանց հետ, որ իրենց անձերը գովելով հանձնարարում են, այլ նրանք իրենց անձերով իրենց անձերը չափելով իրենց անձերը իրենց հետ բաղդատելով չեն հասկանում։ Տեսեք, ասում մենք ուրիշների հետ չենք համեմատվում։ Եթե ուզում ենք իմանանք իրոք մենք որպես Աստծո ծառաներ, ոնց որ ասած, ճիշտ ենք խոսում, ճիշտ ենք գործում, ճիշտ ենք վարվում, մենք նրա հետ համատվելով չենք էսի անում։ Ոմանք կան համեմատվելով են, իրար հետ համատվում են, բայց այս արդեն սխալ չափանիշ է։ Դու ինչ գործ ունես, դա նրանք քո համար էտալոն չեն, որ համեմատվում ես։ Եվ ասում է, բայց մենք չափից դուրս չենք պարծենում, այլ այն կանոնի չափով, որ Աստված բաժանեց մեզ հասնել մինչև ձեզ մոտ, այսինքն Աստծո կանոնով ենք չափում ու տենում ենք, որ այո, մենք հենց այն մարդիկ ենք, որ Սուրբ ոնց որ ասած Սուրբ Գիրքը վկայություն է տալիս, ով ենք մենք, Աստծո ծառաներ, Աստծո բաներ, այդ առաքյալներ եւ ավետարանիչներ։ Եվ ելի շարունակության մեջ այդ չափվելու, կշռվելու մասին է խոսում։ Դրա համար ճիշտ չափանիշ պիտի դնենք։ Եւ էսա ժողովուրդ ջան, իրականության մեջ հարցեր կլինեն, որ կուզենանք parzել, parzաբանել, անգամ իրար հետ հարցեր կլինեն։ Մենք պետք է որպես ոնց որ ասած քննության կշռաքարեր կշռելու միջոցներ Աստծո խոսքը դնենք։ Ինչու եմ ասում, որովհետև ես էլի դեպքեր են հանդիպել, որ մարդիկ սկսում են խոսել, օրինակ տեսել եմ, մեկ էլ բանը ծառա եղբայրը ասում է դուք արդեն սխալվում եք, դուք արդեն Աստծո խոսք չեք կատարել։ Բայց դա իրանց համար հեչ վեճ չի, իրանք իրենց խոսքն են ուզում առաջ տանել, իրանք են ուզում բան անեն, դաժե որ անգամ որ երբ որ դու դիմացինը
այդպես է ասում եւ չուզում որպեսի շարունակեն, որպեսի այլ նայեն, տեսնեն, որ արդեն իրանք սխալված են, որովհետեւ ինչ որ սկսել են, արդեն Աստծո խոսքի ծռված են սկսել։ Տերը ասում է՝ «Սենց արա», ծառա եղբայրն ասում է Աստծո ծառան՝ «Սենց է», ասում է՝ «Արա այս հացում դուք չեք արել»։ Բայց իրանք շարունակում են նորից, կարծես թե ոչ մի բան, ոչինչ։ Այսինքն Աստծո կշռակարը մի կողմ դրեցինք, մեր կշռակարը դրեցինք։ Էդ էլ կարելի է, տենց էլ կարելի է, ոչ, չի կարելի։ Եթե տենց է իմաստ չունի, տես մարդու հետ դատ անես, վեճ անես, վերջապես եթե ճշմարտություն պիտի պարզաբանվի, ուրեմն ճշմարտության էտալոնները, չափանիշներին համատելով պիտի պարզաբանվի։ Ճշմարտության կշռակարերով պիտի ամեն ինչ կշռվի, ոչ թե ճշմարտությունը ասում ես իր համար բանի պետք չի։ Ինքը իր խոսքը ունի, ինքը իր դիտավորությունն ու ծրագրերը ունի։ Այսպես է։ Եվ Սուրբ գրքում Երեմիայի 8:4-10 կուզեմ հիշեցնեմ եւ ավարտենք։ 8:4-10 ասում է եւ ասիր նրանց այսպես է ասում Տերը։ Մի րոպե կներեք, հա։ Վայր կընկնեն եւ էլ վեր չեն կենա, հարց է տալիս Տերը, ասում է լավ ընկակ, էլ վեր չեք են ու չեք ոնց որ չեք ուզում էլ ոտի կանգնեք, լավ ընկել եք, լավ մարդեք ընկել եք, չեք ուզում ոտի կանգնեք, կամ ետ դառնալ եւ էլ դարձի չեք գալ, ոնց որ գնացիք էլ չեք ուզում հետ գաք, ասես մի բան ոնց որ ասած, ընկել ես չես ուզում ոտի կանգնես։ Ինչու համար է ետ դարձել այս Երուսաղեմի ժողովուրդը մշտական ապստամբությունով, պինդ բռնել է խարդավանքը, չեն ուզում դարձի գալ, հարց է տալիս։ Լավ ընկնել էլ կա, կայնել էլ էլի կա։ Աստված ընկել ես, ոնց որ Աստված էս ասի կայնի։ Բայց այս Երուսաղեմը, այս ժողովուրդը, ոնց որ հաստատ ամուր բռնել է ու կամ ընկել է, ընկածել մնում է, այսպես ասում։ Ասում մշտական այդ ապստամբության պինդ բռնել է խարդավանք, այսպես ասում։ Չեն ուզում դե դառնալ, չեն ուզում։ Բայց ինչի համար ասում է։ Ես ուշադիր եղա եւ լսեցի։ Ասում է ձեզ լսեցի, տենամ այդ ինչ եք խոսում, ինչ եք վիճում կամ ինչ եք ասում, որ տենամ խի է էլի sense որ տենց էլ չեք ուզում ոտի կանգնել։ Նրանք ուղիղ չեն խոսում։ Մարդ չկա, որ զղջա իր չարության համար եւ ասե թե ես ինչ եմ արել։ Ամենը դարձել են իրենց ընթացքին, ինչպես ձի, որ արշավում է պատերազմ։ Արագիլն անգամ օդում գիտի իր ժամանակները, եւ տատրակն ու կռունկը եւ ծիծեռնակը պահում են իրենց գալու ժամանակը։ Բայց իմ ժողովուրդը չգիտե Տիրոջ իրավունքը։ Դուք ինչպես եք ասում, թե մենք իմաստուններ ենք, թե Տիրոջ օրենքը մեզ մոտ է։ Իրավի սուտացել է դպիրների սուտ գրիչը։ Եվ իմաստուններն ամբաչեցին, զարուրեցին եւ բռնվեցան։ Ահա անարգեցին Տիրոջ խոսքը եւ ել ինչ իմաստություն ունին։ Տեսեք, ասում է սրա պատճառով է որ չեն կարում հետ դառնան այդ վիճակից, որտեղ ասում է մերժել են, անարգել են Տիրոջ խոսքը։ Ուրիշ խոսքով ոնց որ իմ խոսքի համադ, եթե ասենց իմ խոսքի խորհրդով ասեմ, որpիսի մարդը իր տկարացած վիճակը, ընկած վիճակը, իր սխալված վիճակը տեսնի, ինքը այդ կշռելու գործողության մեջ ճիշտ կշռակար պետք է դնի կշեռքի նշարին։ Եթե սխալ կշռակար է դնում, վերջացավ էլ արդար կշեռք չի լինի, մարդը տենց էլ չի հասկանա ինքը որտեղից ընկավ, խի ընկավ եւ այլն, իրան կարդարացնի սխալ կշռակարերով, սխալ ասենց ասած խոսքերով ու հիմնավորումներով կարդացի ոչ էլ կապաշխարի։ Հենց այդ ասում եմ, Տիրոջ խոսքը անարգեցին, իրանց մոտ էլ իմաստություն չմնաց։ Այսինքն, եթե իմաստություն պետք է լիներ, որ իրանք իրականությունը հասկանան եւ իրանց այդ տկարացած վիճակից բարձրանային, Տիրոջ խոսքով ալներ, բայց որ Տիրոջ խոսքը անարգել են, ուրիշ կշռակար են դնում, ոնց որ ասած կշեռկանում, իրանց արած կշեռքը սխալ ալնելու, իրանք մեղանչելու են Տիրոջ առաջին, հենց արած կշեռքով, կշեռք անելով, այսինքն իրանց քննությունով, իրանց դատողություններով, իրանց մեկնություններով, իրանց բացատրություններով սխալվել են, որտեղ արդեն համեմատվում են ուրիշ չափանիշի հետ։ Սխալ չափանիշնով են առաջ դնում։ Դա համար Տերը օրհնի մեզ, որ մենք նաև աղոթ կանենք սրա համար, Տեր Հիսուս Քրիստոս, ճիշտ կշեռք անողը, դատ անողը, երևույթը բացահայտողը դու ես։ Անկամ խոսք կարող է ունենանք, մենք չկարողանանք ճիշտ օգտագործել կշեռքաներ, կշռակար ունենանք, ճիշտ կշեռք չկարողանանք անել։ Խնդրում ենք մեզ օգնի, որպեսզի մենք ճիշտ կշեռք անենք։ Մենք չտրամադրվենք ոչ դրական, ոչ բացասական, այլ
պատրաստ լինենք ինչ որ իրական վիճակը պարզվեց, ըստ դրա էլ ապաշխարել կամ ըստ այստեղ էլ ընդունել։ Սխալ եմ, ասեմ սխալ եմ, որտեվ կշռակարը ցույց է տալում, ես թեթև գտնվեցի։ Կուզեմ որ աղոթք անենք սրա։